ես ուզում եմ կոչել բոլոր այն հայ մարդկանց, ովքեր ստացել են հաջողություններ, լինել նաստավնիկ, ուղորդող, հիմա դա ես Ռուսաստանի հայերի, հայերի Ռուսաստանում եմ անցկացնում այդ ծրագիրը, Ռուսաստանի հայերի համար, այ ուղորդող լինել հայ երիտասարդության համար, սկսած դպրոցական տարիքների բարձր 10-11-12 դասարաններից և ասենք համալսարանի առաջին կուրսերից։ Ես ինքս ունեմ, հիմա մենք վերցրել ենք, որ զանգում են, ասում են, բավոք ցանեք դպրոցում սենց, ես իմ խորհուրդն եմ տալիս։ Ամեն ինչ չի, որ փողովա որոշում, այդ փոքրիկ երեխայի 16-15 տարեկանին, այդ երիտասարդին նոր պատանի հնարավորություն, որ նոր կյանքը սպասում, և երկու խոսք ես ասում, և ինքը իր հրապարակի համար ունի, կարող են զանգել, և իր ձայնից խորհուրդ արձակել, նա մեծ ոգևորություն է ապրում։ Այս հիմա ուզում եմ այս ծրագիրը անել, որ մեր ամբողջ Հայաստանում ամեն մի մարդ հնարավորություն ունեցողը սկսած երկրի նախագահից, երկու-երեք մարդը դիկը պահել, ամեն մեկ, որ զանգեն, ասեն իրաց նեղությունների մասին, էլի մասին սա փող տալ չի նշանակում, սա ուղեկցել, այդ դա է նշանակում խորհուրդ տալ։ Եվ մենք հանդիպենք այդ ծրագիրը, ես ուզենամ հասարակական դարձնել, հիմա մենք մշակում ենք, ինչ մեխանիզմ անենք, որ մարդիկ սեր ձաճուկով մասնակցել այդ ծրագրերին։